Երևանի ավականի 3 արտահերթ նիստեր հրավիրել, արտահերթ նիստում որոշում ընդունվեց, ինչը հնարավորություն է տալիս քաղաքապետին քանդել համայնքային հողամասի վրա կառուցված ինքնակամ շինությունը, անկախ դրա ավարտվածության աստիճանից, օրինականացման ենթակա լինել չլինելուց։ Թեմայի վերաբերյալ զրույցի եմ հրավիրել Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Միքայել Մարիկյանին, բարեկեցես պարոն Մարիկյան։ Պաստորեն, կար խնդիր, տարիներ շարունակ այս խնդրի մասին բարձրաձայնվում էր, մեր աչքի առաջ վեր էին խոյանում ինքնակամ շինություններ, և քաղաքապետարանը, իդեմս քաղաքապետերի, որոշեց խնդրին այսպես լուծում տալ։ Ինչ կատարվեց, ժողովրդին հասկանալի լեզվով ասենք, ինչի մասին է խոսքը։ Կատարվեց, երեք ավականին կանցրեց մի որոշում, որով այսուհետ Երևանի քաղաքապետարանը իրավասու է համայնքային հողի վրա ուրեմն կառուցված շինությունները պետականացնելու, այսինքն վերցնելու և իր բալանսի վրա հաշվառելու համայնքի հողի վրա կառուցված, դառնում է համայնքայինը, այո, տնորինելու է, դա կարող ենք հասկանալ, թե օրինակ կտա վարձակալության, թե կդնի աճուրթիկը վաճառի, դա արդեն իր իրավասությունների ներքո, այսինքն այն կառուցապատողը, որը կատարել է այդ զանցանքը, կառուցել է, որտեվ ինքնակամ կառույցը կատարել, դա հանցանք չի, դա զանցանքը, այսինքն կատարել է այդ զանցանքը և կառուցել է այդ ինքնակամ կառույցը, այս որոշումից հետո ոչ մի իրավասություն չի ունենալու այդ կառույցի հանդեպ։ Ինչո՞ւ զանցանք։ Զանցանք, որովհետև սա քրեական օրենսգրքի քրեական հետապնդում չի, որպեսզի հանցանք լինի, էլի, դա ոչ մի զանցանք, վարչարարություն է։ Այո, դուք դեմ եք, ինչու՞։ Ես դեմ եմ, քանի որ այնտեղ բացակայում են մի շարք կարգավորումներ, նախ ասեմ, որ այո, այս ինքնակամ կառույցների այս տարափը, որ վերջին, նամանավանդ վերջին ամիսներին կառուցվում էր Երևան քաղաքում, սա արդեն հասել էր ծայրահեղ դրսևորումների, որով աղավաղվում էր Երևան քաղաքի ճարտարապետական տեսքը, և պետք էր կատարել ինչ-որ քայլեր, որով կարողանայինք կանխարգելել այս կառույցների, այսպես ասեմ, կարծես անձրևից հետո սնկի պես առաջանում են քաղաքի տարբեր վայրերում։ Մենք կողմ ենք նման նախագիծ ունենալու, բայց կային կարգավորումներ, որոնք չեն ուրեմն ընդգրկվել նախագծի մեջ, և մեր առաջարկներ, իմ առաջարկներ, խմբակցության առաջարկներ, որպիսի նախագիծը մենք չքննարկենք երեկվա այդ նիստին, այլ քննարկենք հաջորդ նիստին, կամ օրինակ դրա համար ևս 15 օր հետո արտահերթ նիստ հրավիրենք, և քննարկենք, որ լրամշակում կատարենք, մասնավորապես մի կարգավորման մասին, որ ես կուզենայի անպայման դիներ այս նախագծի մեջ, և անպայման մենք նաև խմբակցությունով առաջարկելու ենք, ու այնպես ենք անելու, որ այդ կարգավորումը լինի, այն քաղաքացին, որը կառուցել այդ ինքնակամ կառույցը, վատ բան արել, մենք ընդունում ենք, հասկացանք, եթե այդ կառույցը չի քանդվելու, պետականացվելու, հետագայում վաճարքի հնարավորության դեպքում առաջնահերթություն գործի, այսինքն առաջնահերթություն տան այն քաղաքացին, որը դա կառուցել է, եթե այդ մարդինքը չգնեց, օրինակ գնահատեցինք շուկայական գնով կամ ճուր սանդղակով գնահատվեց, և այդ քաղաքացին չգնեց, ապա այդ դեպքում ինքը թող գնա աճուրդը, այդ գույքը։ Այո, ներկապային դա բացակայում է, և դա ես նշեցի նիստի ժամանակ, որ դա նաև կարծես կառուցապատողի իրավունքների խախտում է։ Չէ՞ որ քաղաքապետան նշումա, որ դա հանրային տարածքներն է, դա հանրության հանդեպ ոտնձգությունն է, բայց այդ հանրային նաև մեր հանրության ներկայացուցիչներն են, հնարավորություն տալ այդ կառուցապատողին տնորինելու հետագայում իր կառույցը, այն ինչ որ չի արվել մինչև այն ժամանակ, երբ համայնքը իրենով արեց, այսպես ասենք, կառույցը, իսկ ինչու չի դարձել, այստեղ էլ մենք ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ, պարոն Մարիկյան, լավորից չէ, որ ինքնակամ կառույցներ են եղել համայնքի հողի վրա, և ինչպես նշվում է հաղորդագրության մեջ, համայնքի հողամասերում կառուցված ինքնակամ շինությունները, անկախ դրանց ավարտվածության աստիճանից, օրինականացման ենթակա լինելու, չլինելու հանգամանքից, այսինքն միգուցե և ենթակա է եղել օրինականացման, բայց չի օրինականացվել, ինչու, որովհետև
մենք գիտենք, որ սովորաբար հսկայական մեծ ժամանակ է պահանջվում օրինականացման այդ քաշքշուկը բյուրոկրատական հաղթահարելու համար։ Ну, տեսեք, ես դա անգամ ձեզ ասեմ, նաև երեք իմ գործընկերներից այդ միտքը հնչեցրեց նիստի ժամանակ, որ մարդիկ երբեմն ուզում են դիմեն օրինական, այսպես ասեմ, կարույց ունենալու, թույլտվություն ունենալու նպատակով, այսինքն հող գնեն համայնքից, հա, այդագամ այդեղ կարույց կառուցեն, եւ այդ ամեն ինչը տևում են ամիսներ, նույն նաև ասեմ տարիներ, եւ այդ մարդկանց մոտ այդ հոգեբանական վիճակը հասնում այն աստիճանը, որ ինքը որոշումա, որ պետք է վերցնի այդեղ ինքնակամ կառուցանի, որտեղ պետք է, տեսեք, նաև այդտեղ ինչ կա, քաղաքացին տեսնել ինչ որ X Երևան քաղաքի X հատվածում ուզենա ինչ-որ շինություն կանգնեցնել համայնքային հողի վրա, այսինքն ինքը դիմա քաղաքապետարան, որպեսզի այդ հողը գնի, բայց այդ գնումն էլ չի կատարվում ուղիղ վաճառքով, տեղի ունենում աճուրդ հողի, այսինքն այդ աճուրդին կարող է մասնակցել ինչ որ մեկը Ռուսաստանից կամ ԱՄՆ-ից կամ ինչ որ մի այլ վայրից, եւ միջև այդ աճուրդը կայանում այդ քաղաքացին կգնի այդ հողատարածքը, հետո կդիմի արդեն շինթույլտվության, դա արդեն տևում են ամիսներ, նույնիսկ տարի, դրա համար ես կարծում եմ որոշ քաղաքացիների մոտ այդ համբերատարությունը սպառվում է, եւ իրենք որոշում են գնալ, այսպես ասած, ինքնակամ կառույցի կառուցման նպատակով։ Եվ նաեւ, պարոն Մարիկյան, նշենք բացասական արատավորային երևույթները, որ տարիներ շարունակ մեզ ուղեկցվել են։ Դե բնականաբար։ Մենք կառուցել ենք, դա ոչինչ մեզ չի խանգարել դրա համար, անգամ դատարան դիմերը չի խանգարել։ Հետագայում ասենք տարիների կտրվածքով ի վերջո օրինականացվել է կամ չի օրինական, ինչ օրս էլ չի օրինականացվել, ասենք որ այս որոշումը վերաբերում է մինչև հունվարի 31-ը, ճիշտ է։ Բայց դեռ մի հատ նոնսենսային մոտեցում կա։ Ես երկու անգամ բարձրացանեցի, ասացի, ընկերներ եկեք ամրագրենք։ Այսինքն մարդիկ մինչև հունվարի 31-ը դիմում են հանձնել իրենց ինքնական կառույցները օրինականացնելու։ Բայց օրինակ ինչ որ պատասխան են ստացել, կապված օրինակ հատակագծի հետ, որ ասելա ձեր հարցին կարողանանք անդրադառնալ այսինչ հատակագծի ճշտումից կամ վերանայումից հետո, դրանով պարզ մենք ամրագրում ենք մի պարզ բան, այդ քաղաքացու արդեն դիմումը համարվում է պատասխանած եւ ավարտված, այսինքն այդ քաղաքացին արդեն այդ հունվարի 31-ից, որտեղ հստակ մենք պատասխան չստացանք, եւ ես նշեցի, որ նաեւ ինչպես մնացած օրինակ 912 որոշման մեջ կառավարության, որ իրենք չտեղավորվեն մինչև հունվարի 31-ը դիմումներ ներկայացված քաղաքացիների մեջ։ Այո, այո, կարող են սողանքներ, այսինքն իրավաբանությունը այնպիսի մի դիտություն է, որտեղ կարելի է մանևրել եւ մանևրել, ստեղ մենք ես ասացի, ստեղ մենք ունենալու ենք խնդիր, եւ ես կարծում եմ նմանատիպ գործեր շատ կլինեն, որտեղ արդեն կներգրավեն իրավաբաններ, կլինեն դատական, այսպես ասել, գործընթացներ, եւ ավելնորդ անգամ մենք կծանրաբեռնենք մեր քաղաքապետարանի իրավաբանական վարչության աշխատանքը։ Ասվում է, որ համայնքային հողամասի վրա կառուցված ինքնակամ շինությունը ենթակա է քանդման, սակայն կա եւս մի էլի սողանցք կամ հնարավոր տարբերակ, դա համայնքի սեփականությունն է, եւ ինչպես նշեցիք, հնարավոր է այն վարձակալությամբ տրվի կամ վաճառվի, դա արդեն այո, դա որոշելու է քաղաքապետարանը, բյուջե, ձեր առաջարկն է, որ մենք վաճառքի դեպքում հնարավորություն տանք այն կառուցապատողին նույնպես առաջնահերթությամբ մասնակցել։ Այո, դա կլինի արդար կառուցապատողի իրավունքներն է, նաև որտեղ հաշվի կառնենք, եթե կառուցապատողը կառուցել է եւ առաջնահերթություն ենք տալիս, ինքը չի ուզում գնի իր կառուցած գույքը, դրանից հետո կարող է քաղաքապետարանը հանի բաց աճուրդի, խնդրեմ, բայց մենք ստեղ անպայման պետք է հաշվի առնենք մեր համակարգացիների նաև իրավունքները, լավ բան չի արևոր կառուցելը, բայց ամեն դեպքում այդ մարդը ինչպես բոլորը ունեն իր իրավունքները, եւ մենք ստեղ պետք է ամբողջովին այդ մոտեցումը ունենանք։ Արդարության սկզբունքից ելնելով, այդ կարգավորումը մենք առաջիկայում կառաջարկենք, որ ներառվի այս որոշման մեջ։ Մարիկյան, իսկ հապճեպությունը ինչով եք բացատրում։ Ավականու հաջորդ նիստը ըստ էության սեպտեմբերի 14-ին էր, մենք արտահերթ նիստ հրավիրեցինք հենց այս որոշումը կայացնելու համար։ Ստեղծված իրավիճակով ինձ թվում է դա գաղտնիք չի, եւ մենք բոլորս էլ տեսնում ենք մասնավորապես հաջապնակ վարչական շրջանում այդ օրորի, այսպես ասած, աճող ինքնակամ կառույցները, եւ այդ ինքնակամ կառույցները շատ մեծ
շատ մեծ, այսպես ասեմ, բացասական ազդեցություն են ունեցել, այո, մեր ճարտարապետական, քաղաքի ճարտարապետական տեսքին, եւ քաղաքապետարանը այս նախագծի որոշմանը, այսպես ասեմ, երկար էր գնում, երկար էին քննարկումները գնում այս ուրեմն նախագծի շուրջ, եւ ի վերջո եղավ արտահերտնիստ եւ այլ հարցերի հետ, որոնք նաև հրատապ են, մեկտեղվեց նաև այս մի հարցը։ Բայց քաղաքապետարանը հնարավորություն ուներ թույլ չտալու պարզապես, որ այդ ինքնակամ կառույցները կառուցվեին։ Ես տեսեք, ես ձեզ հետ ամբողջովին համաձայն եմ, նաև միտքը հնչեցվեց, թե այս ընթացքում համապատասխան գերատեսչությունների քաղաքապետարանի գերատեսչությունների, ոչ թե քանդման մասին, այլ սկզբանե թույլ չտալու, որ այո կառուցվեին, թե ինչի, ինչ պատճառներով ունեմ չի կանխարգելվել, դա ավելի կարծում եմ ժամանակի հարց է, եւ ավելի խոր ուսումնասիրություն պետք է մենք ունենանք, որպեսզի կարողանանք այդ հարցերին պատասխանել։ Մասնավորապես դուք տեսաք, որ այն վարժական շրջանի ղեկավար փոխվեց աջակցանքում, այսինքն սենց վերցնենք ինչ որ միտքը, արտահայտենք ինչ-ինչ պատճառներով էր, եկեք ավելի խորքային ուսումնասիրություններից հետո կհասկանանք, էլի, որտեղ տեսեք, նաեւ խնդիր էր առաջանում, մարդիկ վերում են մեկ օրվա մեջ, մեկ գիշերվա մեջ կառույցը դնում էին, եւ այդտեղ արդեն կապված էր բոլորի ձեռքերը, պետք է ծանոցում ուղարկեին, հա, ինչպես միշտ ծանոցումը բողոքարկվում էր եւ արգելվում էր այդտեղ քանդման աշխատանքներ կատարել, իսկ այս որոշումով արդեն այդ խնդիրը կարգավորվում է, այս որոշումով արդեն անմիջապես քաղաքապետի որոշում կարա լինի եւ կառույցը գնա քանդման։ Նախկինում եթե կառույցը կիսատ կառույց էր, ավարտուն չէր, անմիջապես հնարավոր էր քանդելը, բայց արդեն ավարտուն կառույցի դեպքում մենք խնդիր ունենք։ Այո, այո։ Իսկ մասնարարպես Աչափնյակ վարչական շրջան կամ այլ վարչական շրջաններ մեկ օրվա ընթացքում պատրաստի կառույցներ էին հայտնվում առանց ներքին հարդարման, դրա համար այո, եթե մենք սպասենք օրենքին, օրենքի տեսանկետից պետք է ծանոթվեր եւ սպասվեր տալ որոշակի ժամանակ, որպեսզի քաղաքացին կամ քանդեր իր կառույցը կամ արդեն գնում են բողոքարկում են։ Սա էր այս նախագծի որոշման հիմնական, այսպես ասեմ, արդյունք, հրատապ որոշումը ուժի մեջ է մտել, որոշման հրապարակումից հաջորդ օրվանից սկսած, հաջորդ օրը հենց այսօրն է հարգելի հեռուստադիտող։ Շարունակում ենք զրույցը Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Միքայել Մանրիկյանի հետ, իսկ մենք զրուցում ենք երեք Երևանի ավականու արտահերտ նիստում կայացված որոշման մասին, ինչը վերաբերում է համայնքային հողամասերի վրա կառուցված ինքնակամ շինություններին, որոնք ենթակա են քանդման, եւ այս շինությունները նշանակություն չունի ավարտական տեսքով, են արդեն օրինականացման ենթակա են, թե ենթակա չեն, որոշումը անդրադառնում է համայնքային հողամասերի վրա կառուցված բոլոր ինքնակամ շինություններին, ենթակա են քանդման կամ համայնքի տնօրինման, ինչպես որ հարմար կգտնեն, այսպես ասենք։ Պարոն Մանրիկյան, որոշումն արդեն ուժի մեջ է մտել այսօրվանից, անդրադառնանք ոչ թե համայնքի հողի վրա կառուցված ինքնակամ կառույցներին, այլ ես հիշում եմ, մեր վերջին հանդիպմանը մենք զրուցում էինք օպերայի տարածքում, բոլորի աչքի առաջ, այսպես շենքերի հենց հայտնի լավագույն մեր ճարտարապետական դիմագիծ ներկայացնող երևանյան հին շենքերի բալկոնների կամ վերնահարկ բարձրացող շինությունների վերաբերյալ։ Ավանդույթի համաձայն հայերը ամանորի նախաշեմին կամ դրան հաջորդող օրերին, երբ բոլորը զբաղված են, արագ այդ շինությունը ավարտին էին հասցնում եւ հետո հնարավոր չէր ապամոնտաժել, օրենքը այս շինությունների վրա տարածվում է։ Օրենքը այս շինությունների վրա չի տարածվում, որտեղ այդ շինությունները ուրեմն կատարվում էին բազմամանական շենքի տարածքում, այսինքն դա բազմամանական շենքի մասին օրենքին է, այդ տարածքը պատկանում է շենքի բնակիչների, այսինքն դա համայնքային հող չէ, եթե իհարկե պահպանված է համապատասխան շենքի գեն պլանը, որտեղ շենք կա, ասենք հիմնականում 1.5 մետր գեն պլան կա, որ կարող է լինի, կա ավելի մեծ լինի, բայց վերաբերում է քաղաքի դիմագից, դիմագիցն է միջածը, դիմագիցն է վերաբերում, բայց այնտեղ խնդիր կա բազմամանական շենքի հետ կապված, որ համասեփական անտերերի շենքի բնակիչներն են, այսինքն իրավապահական ապագայում որոշակի կարգավորումներ նաև հնարավոր կլինի այստեղ շտկումներ ունենանք, շտկումներ մցնենք, իսկ ինչ վերաբերում է այդ, ես անկեղծ ասեմ, կարծում եմ այս որոշումից հետո էլ մենք լականապես կլինենք որոշակի ինքնակամ կառույցների, այսպես կառուցապատման գործընթացներ, մենք միջև մեր ազգի մենտալիտետը, մտածողությունը չփոխվի այս ուղղությամբ, դե ասում են, երբ հարվածում ես գրպանին կամ աչքի առաջ քանդում ես, փոխվում է, կարծում եմ դեռ ինչ որ ժամանակ փորձեր կանեն, ինչ որ
սողանցներ գտնեն այսպես փաստաբանների հետ, մի խոսքով ապագան ցույց կտա, բայց ավելի համոզված եմ, որ այդ օրենքը լիարժեք չի կանխարգելի ստեղծված իրավիճակը, բայց որոշակի զսպաշապի կհանդիսանա։ Եվ որոշակի կարգավորումներով նաև հնարավոր կլինի այդ բազմաբնակարան շենքի տարածքում կատարվելիք այդ խնդիրների լուծման հետ կապված էլ շինարարական մասարդներ, բալկոններ եւ այլն եւ այլն։ Բայց տեսեք ինչա կատարում։ Նույն եթե բնակիչը վերում է 100% համաձայնությունը, ինքը կարող է իր մասարդը կառուցել եւ վերջ, այնտեղ ինքը խնդիր չի ունենում օրինական ճանապարհով։ Մենք պետք է ավելի ստեղ համապարփակ մոտեցում ցուցաբերենք, որպեսզի առաջնայինը անգամ եթե մենք թույլատրելու ենք օրինական կառուցելու, ինքը շենքի ճարտարապետական տեսքի հետ համահունչ լինի։ Մասնավորապես հիմնականում վերնահարկեր են կառուցում, այսպես մասարդաներ, եւ պետք է այնպես անել, որ ինքը համահունչ լինի։ Ժամանակին Մեշյան էր առաջարկում այսպիսի մի նախագիծ, որ թողենք բոլորը միանաման կառուցենք, դիմենք բնակիչներին, ասենք հակապետանը կառուցում է, առաջնահերթություն ենք տալի 4 հարկի, օրինակ եթե 4 հարկանի է շենքը, 4 հարկի բնակչին, եթե ինքը ուզում է գնել, ինքը գնի, եթե չէ, արդեն այդ վիճակահանությամբ շենքի մնացած բնակիչները մասնակցեն։ Եթե շենքից ոչ մեկ չեր ուզի, ապա դա համայնքը կարող էր վաճառել, բայց մենք այդ դեպքում կունենայինք միանաման տանիք ամբողջ քաղաքում, եւ երբ որ մենք կանգնում ենք Կասկադից ուղարկի, Կասկադի բարձունքից տանում ենք կենտրոն եւ տեսնում ենք այդ տանիքները, ճիշտ ասած, նաման մասնավորապես հատկապես կենտրոնում Բաղրամյան փողոցում այդ նոթաների շենքի տանիքները, դա մի հատ թաղամաս, այդ վարչական շրջանա, այսպես վերգոյացել է։ Վերգոյացել, այո։ Այո, բայց այդ ամեն ինչին էլ եմ ասում, կարելի է տալ լուծում, մշտապես ասել եմ, թե ինքնակամ կառույց կլինի, թե այդպես մասարդային ինչ-որ մոտեցումներ կլինի, յուրաքանչյուր դիմումատուի հետ պետք է աշխատել անձնապես, ստեղծել հանձնաժողով։ Չափն էլ բավականին քիչ էր։ Դե տուգանքի չափը ես ձեզ ասեմ, ամեն դեպքում 200,000 դրամ, եթե 200,000, եթե շենքի տարածքում է, բազմանդական 400,000, եթե համայնքային հողի վրա, բայց կետնության դեպքում 2.5 միլիոն է գալի։ Բայց այստեղ այդ հարցը չի, այստեղ պետք է աշխատանք, աշխատանք եւ աշխատանք։ Կա ապօրինի շինություն, ճարտարապետական խնդիրներ է պահոնակում։ Նույն այդ ապօրինի շինություն կատարած մարդուն կարող է սկանչել, ասել եղբայր, օրինականացման համար այս հատվածը պետք է քանդվի, տեղափոխվի, սենց ճարտարապետությունը համապատասխանացի։ Դա է պետք, յուրաքանչյուր դիմումատուին հետ պետք է անձնապես աշխատել, որպեսզի մենք եղածը գոնե, որտեղ այսօր այնքան կա, որ օրինականացված է, նույն մասարդաներ, բալկոններ կամ ինքնակամ շինություններ, որը ճարտարապետության հետ, հա, ոչ հիմա չես կա, մարդու սեփականությունը։ Այն էլ կենտրոնում։ Ինքը նախագիծա, որը ունի կարգավորումներ, կարծում եմ կարգավորումները տալուց հետո բոլոր կողմերի շահերը պահելուց հետո քաղաքի, բնակիչների եւ կառուցապատողի այդ կարգավորումներով կարելի է նենց անել, որ 3 շահառուների կողմել շահերը պահելով ստանանք մի հատ իդեալական նախագիծ ի վերջո, որով արդեն կանխենք մնացած այդ ինքնակամ շինությունների հետագա կառուցումը։ Երեկավականու արտահերթում էր նաև հողամասի նշանակությունը փոխելու վերաբերյալ հարցը, որպես կանոն ինչ է ցույց տալիս կյանքը, հողամասի նպատակային նշանակությունը փոխում ենք, որ ինչ անենք, որ բազմաբնակարան շենք կառուցենք, այլ հողամաս արկենք, դու 90-95%-ով այդ նպատակներով ա գնում, 90% դեպքերը ցույց են տվել։ Դա գիտեք ինչ է դա կախված, դա կախված է մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակի, դա կախված է մեր երկրի շուկայից, այսինքն եթե այդ հողերը արդյունաբերական մնային, այդտեղ կառուցվեն օրինակ գործարաններ կամ ինչ-որ արտադրամասեր, ինչ-որ արտադրություններ, կյանքը ցույց է տալի, որ սպառում չկա եւ մարդկանց ավելի այդ բիզնեսմեններին ավելի հետաքրքիր է այդ հատվածների նշանակությունը փոխեն, շենք կառուցեն, բնականաբար վաճառեն, քան օրինակ գործարան կառուցեն, աշխատատեղ բացեն եւ ինչ-որ արտադրանք տան, որը հնարավոր կլինի արտահանել արդեն Հայաստանի սահմաններից դուրս։ Հայտից պատճառով 90% դեպքերը, ինչպես մենք մոնիտորինգ ենք անում, նայում ենք, 90-95% անգամ կարելի ասել, նպատակային նշանակությունը փոխվում է, որպեսզի շենքեր կառուցվեն, հիմնականում բազմաբնակարան շենքերի մասին է խոսքը գնում։
Այլ նպատակ չեն տեսնում կառուցապատողները կամ փոխատերերը գումար ստանալու միակ միջոցը դա բազմաբնակարան շենք կառուցելն է։ Մյուս կողմից ունենք խնդիր այդ թաղամասում ապրող արդեն բնակիչների հետ, կառույցների, բազմաբնական շենքերի, որ ասում են մեր դիմացն է փակում, արևի լույսն է փակում եւ այլն։ Այս մասով իրավակարգավորումները տրված են։ Այս մասով չափորոշիչներ եւ ստանդարտներ կան, բայց ավելի ես ձեզ խորքային խնդրի մասին կարող եմ ասել։ Այսքան բազմամարդական շենք կառուցելուց հետո մենք խնդիր ունենք, այսպես ասեմ, կոյուղի խողովատարների հետ կապված, որտեղ դրանք նախատեսված չեն եղել քաղաքի այս ծավալին, եւ այդ կոյուղու խցանումները, որտեղ են ունենում արդեն պարբերական բնույթով, դրանք ի վերջո հանգեցնել են այդ էկոլոգիական խնդրի։ Ես ավելի քան համոզված եմ եւ բարձրացանել եմ 2 ամիս առաջ, 3 ամիս առաջ այս հարցը քաղաքապետարանում, ցամենակ ոչ միայն վիոլաջերի։ Կիսում են ձեր մտահոգությունը։ Այո, մենք ոչ միայն վիոլաջերի լուծման խնդիրն է, այլ սա համատեղ Երևանի քաղաքապետարանը պետք է ծրագիր կատարեն այդ հանգույցները խողովատար, պետք է արդեն կարծում եմ մեծացնել, չափերը փոխել, որտեղ դրանք նախատեսված չեն եղել այսքան շենք շինությունների համար, մասնավորապես կենտրոն վարչական շրջանը նայենք եւ նաեւ ինչու՞ չէ Արաբկի վարչական շրջանը։ Մեկ այլ խնդիր, երևանցիները չեն ուզում այդքան բազմաբնակարան շենքեր տեսնել քաղաքում։ Դե նախատեսված էլ չէ այդքանի սկզբանե հատակագծով, բայց փոխելով նպատակային նշանակությունը հերթական բազմաբնակարան շենքը, հերթական օթի խնդիրը, ախտոտվածության եւ այլն։ Տեսեք, մենք այս մասով չունենք սահմանված նորմեր։ Դե թույլատրելիությամբ, այս պայդերությամբ ոնց հասկանում ենք, որ տեսնում ենք այդպիսի նորմեր չկա, բայց հույս ունենք, որ մոտակա ժամանակներս կլինի։ Գիտեք, քաղաք ինքը շնչող օրգանիզմ է եւ աճող օրգանիզմ է, այսինքն ինքը գնալով մեծանալու է։ Դա, բայց մենք այդքան կանաչ տարածքների տեղը չունենք։ Բայց մենք այդ ասել կանաչ տարածքների բուֆերային գոտիները, ինչի՞ չէ ջրավազանները, որոնք շատ մեծ նշանակություն ունեն կլիմայական պայմաններ։ Այո, ջրային ավազաններ, այո։ Ջրային ավազաններ։ Այս համատեքստում, երբ որ մենք գալիս ենք թույլատրություններ, շին թույլտվություններ քաղաքում կատարելու բազմաբնակարան շենքեր, մենք նաեւ պետք է, այսպես ասեմ, մարտավարություն եւ ռազմավարություն որթեգրենք, որով մենք պետք է ստեղծենք նոր ջրավազաններ, նոր կանաչ գոտու բուֆերներ, որը ապահովի էկոլոգիապես մաքուր մայրաքաղաքի մեր տեսլականը։ Սակայն այս պայդերությամբ ես դեռ այսպես գործունքալեր չեմ տեսնում այդ ուղղությամբ։ Մասնավորապես ջրավազանների ստեղծման պետք է հնարավորինս նշվի, որ այդ տարածքում դու պետք է պարտավորվես բազմաբնակարան շենքի համար։ Իհարկե, ինչ որ լճակներ, ինչ որ, այո, կան, որ կառուցապատման նշանակությամբ ասում են այսքան տոկոսը պետք է կանաչապատ լինի, բայց կանաչապատի հետ մեկտեղ շատ կարևոր է, շատ, այսօր շատ կարևոր է նաև ջրավազանների ստեղծումը։ Եվ այդ ջրավազանները, օրինակ Կարապի լիճը, հա, կամ ասենք Վարդավառու այգու այդ լիճը, կամ Երևանյան լիճը, կամ այլ տեղի լիճը, դրանք ինքնանպատակ չեն ստեղծել ժամանակին։ Դրանք ունեցել են կոնկրետ նպատակային նշանակություն, որը պետք է ապահովեր Երևան քաղաքի էկոլոգիապես մաքուր լինելու այս օթի ախտոտվածության նվազագույնը։ Եվ պատահական չէ, որ մենք սրա մասին խոսում ենք, հարգելի հեռուստադիտողներ, բացասական ինֆորմացիա է, բայց ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, Երևանում մասնավորապես օթի ախտոտվածության մակարդակը մի քանի անգամ գերազանցում է թույլատրելի նորմերը։ Մենք չունենք համապատասխան կանաչ տարածքներ, ջրային գոտիներ, ավազաններ, բայց կառուցվում են նոր բազմաբնակարան շենքեր, դրա հետ մեկտեղ նաև այսօրվա մեր թեման է հողամասային նշանակության համայնքի հողերի վրա կառուցված ինքնակամ շինությունները, քաղաքապետ այսուհետ քանդելու հնարավորություն ունի ենթակայան քանդման, անկախ դրանց ավարտված տեսքից, օրինականացման ենթակա լինել, չլինելու հանգամանքից։ Մենք զրուցում ենք Պարգավաճ Հայաստան խմբակցության ավականու անդամ Միքայել Մարիկյանի հետ, շնորհակալ եմ, Մարիկյան։ Շնորհակալություն։ Կհանդիպենք։